Դե բնականաբար վերևում կյանքը երրում է, ներքևում էլ անուշադրությունից պատմությունն է մեռնում։ Այսօր մենք գտնվում ենք Հրազդանի կիրճում։ Բարի գալուստ, Կարմիր, Կամուրջ։ Սա ժամանակին տնտեսական և ռազմական նշանակություն ունեցող կամուրջ, որը ի դեպ եղել է միակ ճանապարհը, որը կապել է Երևանը մեր Սուրբ Էջմիածնի հետ։ Շատ կարևոր փաստ. 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի ժամանակ այս կամուրջով է հայկական բանակը Երևանից շարժվել դեպի Սարդարապատ ու փրկել Հայաստանի առաջին անկախ պետությունը կործանումից։ Համ եկել էս Երևանի բերդնա, բայց սրա մասին կխոսանք հետո։ Չմոռանաս գրանցվել ու լայք դնել գիտակերտին։ Գիտեք ինչու են անվանել Կարմիր կամուրջ։ Դե որովհետև Կարմիր տուֆիցա, դրա համար են անվանել Կարմիր կամուրջ։ Կամուրջը ուներ 80 մետր երկարություն և 11 մետր բարձրություն։ Եվս մեկ հետաքրքիր փաստ. Կարմիր կամուրջը կոչվել է նաև Խոջա Փիլավի կամուրջ, ի պատիվ քանաքերցի մեծահարուստ բարեգործ Խոջա Փիլավի, ով ֆինանսավորել է կամրջի վերանորոգումը հզոր երկրաշարժից հետո։ Եկեք հիշենք և պահպանենք մեր պատմական արժեքները։ Շնորհակալություն շատ, հաջողություն։